Президент Азербайджана использовал в своем выступлении выражение, которое... Ադրբեջանի նախագահն իր խոսքում կիրառեց մի արտահայտություն, որը վերջին տարիներին հիմք է ծառայում Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջների համար։ Դա օգտագործվում է նոյեմբերի 9-ի հայտարարության կատարման շրջանակում։ Ցանկանում եմ ընդգծել, որ այդ հայտարարությունում խոսք է գնում միայն մեկ միջանցքի մասին, և դա Լաչինի միջանցքն է, որը պետք է լինի Ռուսաստանի վերահսկողության տակ, սակայն ցավոք ապօրինի արգելափակված է Ադրբեջանի կողմից։ Մենք պատրաստ ենք բացել տարածաշրջանի բոլոր տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքները այն երկրների օրենսդրության և ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով դրանք անցնում են։ Поскольку прозвучало обвинение в том, что мы имеем территориальные претензии к Армении, хочу сказать, что Քանի որ հնչեց մեղադրանք, որ Ադրբեջանն ունի տարածքային հավակնություններ Հայաստանի նկատմամբ, ուզում եմ ասել, որ մենք նման հավակնություն չունենք։ Պետք է շատ ջանք թափել կամ վառ երևակայություն ունենալ իմ խոսքում նման հավակնություններ տեսնելու համար։ Միջանցք բարի կիրառումը ոչ մի կերպ չի հավակնում դառնալ ինչ-որ մեկի տարածքի նկատմամբ ոտնձգություն։ Դա միջազգային տերմին է, և այն մարդիկ, որոնք ծանոթ են միջազգային տերմինաբանությանը, այնպիսի իմաստ չէին տա այդ խոսքերին, ինչպիսին Հայաստանի վարչապետը տվեց։ Կարծում եմ, կա հնարավորություն խաղաղության պայմանագրի, հաշվի առնելով նաև այն, որ Հայաստանը ճանաչել է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Կա մեկ միջանցք, և այն արգելափակել է Ադրբեջանը։ Ուզում եմ ընդգծել նաև, որ Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին, և այդ հիմքով մենք շարժվում ենք դեպի հարաբերությունների կարգավորում։ Հուսով եմ, շուտով կսկսվի կառուցողական քննարկում Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքների և անվտանգության հարցով միջազգային մեխանիզմի շրջանակում։ Հայաստանի վարչապետի խոսքում կրկին հնչեցին մեղադրանքներ։ Եթե նկատեցիք, իմ խոսքում ելույթի ընթացքում ոչ ռեպլիկների։ Մեղադրանքներ չեն եղել։ Ես ուղղակի չեմ կարող սա անպատասխան թողնել։ Ադրբեջանը ոչ մի միջանցք չի շրջափակել։ Ինչ վերաբերում է Լաչին Խանքենդի ճանապարհին, այն բաց է։ Հայ-ադրբեջանական սահմանին, որը դուք ճանաչում եք, գործում է սահմանային հսկողության անցակետ բոլոր միջազգային նորմերին համապատասխան։ Այդ սահմանին անցակետը ռուս խաղապահ զորակազմի անցակետից 20 մետր հեռավորության վրա է։ Այսօր այդ անցակետով ադրբեջանի ազգությամբ հայ բնակիչները, որոնք ապրում են Ղարաբաղում, ազատ անցնում են հայկական կողմ։ Ոչ մի խոչընդոտ չկա։ Այդ թվում հիվանդները, որոնց տեղափոխում են ինչպես Կարմիր խաչը, այնպես էլ շտապօգնության մեքենաները Խանքենդից։ Կարծում եմ, չպետք է փորձանել հարթակն օգտագործել չարտարածված մեղադրանքների համար։ Ինչ վերաբերում է Զանգեզուրի միջանցքին, որի մասին ես խոսում եմ, եթե ուշադիր լսեք իմ ելույթը, ես ասում եմ, որ Ադրբեջանը նախաձեռնել է Զանգեզուրի միջանցքի կառուցում։ Դա մեր իրավունքն է, քանի որ մենք ճիշտ ենք, լեգիտիմ ենք, ողջամիտ ենք։ Իդեպ աջակցություն ունենք նաև Ռուսաստանի Դաշնությունից և բոլոր կողմերից, որոնք ներգրավված են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործում։ Очень интересно узнать, что Россия поддерживает тот проект, о котором вы говорили, честно говоря, я об этом впервые слышу. Շատ հետաքրքիր էր լսել, որ Ռուսաստանը աջակցում է այն նախագծին, որի մասին դուք խոսում եք։ Անկեղծ ասած, ես այդ մասին առաջին անգամ լսեցի։ Ես գիտեմ, որ Ռուսաստանն աջակցում է տնտեսական և տրանսպորտային բոլոր կոմունիկացիաների ապաշրջափակմանը մեր տարածաշրջանում։ Դուք ասացիք Լաչինի ճանապարհ։ Համաձայն մեր երակողմ հայտարարության, Լաչինի ճանապարհ գոյություն չունի։ Կա Լաչինի միջանցք, որը համաձայն երակողմ հայտարարության ստորագրել ենք երեք ղեկավարներով։ Այն պետք է լինի ռուս խաղապահների վերահսկողության ներքո, որովև այլ մեկը չի կարող վերահսկողություն իրականացնել այդ միջանցքում։ Այնինչ կատարվում է այնտեղ հիմա երակողմ հայտարարության ուղիղ խախտում է։ Դուք ասացիք, միջանցքը բաց է։ Մենք դա չենք տեսնում։ Մենք այդպես չենք կարծում, դրա համար կարևոր ենք համարում միջազգային առաքելության տեղակայումը և Լաչինի միջանցքում և Լեռնային Ղարաբաղում, որը կգնահատի հումանիտար իրավիճակը։ Կարևոր է ընդգծել, որ այնտեղ ցավոք սրտիլ նախորդ տարվա դեկտեմբերից հումանիտար ճգնաժամ է։ Լաչինի փակ միջանցքի պատճառով անհրաժեշտ ապրանքների մատակարարումը, գազի, էլեկտրաէներգիայի մատակարարումները ևս արգելափակված են Ադրբեջանի կողմից։ Վլադիմիր Վլադիմիրի, դուք այդ մասին շատ լավ գիտեք, որովհետև մենք այդ մասին մշտապես խոսում ենք։ Терминология, о которой мы с вами втроём, во всяком случае, очень хорошо знаем. Տերմինաբանությունը, որի մասին մենք շատ լավ գիտենք, այլ կերպ կոչվում է իրավաբանական տեխնիկա։ Միջանցք, ճանապարհ, դա կարևոր է, և այստեղ կան որոշակի հակասություններ, բայց շատ ավելի կարևոր է այն, ինչի մասին խոսեցին Ադրբեջանի նախագահը և Հայաստանի վարչապետը, որ տարածքային ամբողջականության հարցում կա նաև սկզբունքային բնույթի պայմանավորվածություն։
Սա իսկապես հիմք է երկրորդական բնույթի, բայց նաև էական նշանակություն ունեցող այլ հարցերի շուրջ համաձայնության գալու համար։ Դրանում շահագրգռված են բոլոր ներկաները, որոնք նախկին ԽՍՀՄ հանրապետությունների ներկայացուցիչներ են։ Ապրել են ժողովուրդների միասնական ընտանիքում, սակայն ցավոք նրանց միջև շատ հակասություններ կան, ընդհուպ միջև զինված հակամարտություններ։ Ինչ վերաբերում է այս իրավիճակին, կրկնում եմ, մենք հնարավորություն կունենանք խոսելու եռակողմ ձևաչափով։ Շնորհակալ եմ Ադրբեջանի նախագահին, որ եկել է, եւ Հայաստանի վարչապետին, որ չի արգելափակել այդ այցը։